Հայաստանի ապահով եւ անվտանգապական Եվրոպական միությունում է։ Անհրաժեշտ է քո ստորագրությունը։ Ստորագրել կարող եք շաբաթվա բոլոր օրերին։ Անհրաժեշտ է միայն անձահաստատող փաստաթուղթ։ Կարող եք մասնակցել նաեւ էլեկտրոնային ստորագրությամբ։ Այցելիր մոտակա գյուղապետարան, թաղապետարան, քաղաքապետարան, ստորագրում է։ Բաքսի ուրեմն Իդիալ, փոխարինեք ձեր 520 բաքսի Eco4S կեն ժամանակակից կացայով։ Մանրամասները Իդիալ System Gate-ը է։ Սահմանում մտածումներից են փոխում բարոկները Բեռնատարների ծով։ Բեռնատարների կուտակումներից են խոսում, դուք տեղեկություն ունեք ինչի մասին, այո, 500-ից ավելի բեռնատարներ, քանի օր է ասում են, որ սպասում են եւ չեն կարողանում դիվանը ավելանում, ի՞նչն է պատճառը, ասում են հայկական անցակետում սպասած։ Այդպիսի խնդիր չկա, պարբերաբար էլ մենք այդպիսի հարցեր ստանում ենք, ուսումնասիրում ենք, տեսնում ենք, որ ինչեւ ստանում ենք հարցը, ուսումնասիրում ենք, շատ հաճախ խնդիրներ լուծված են լինում։ Գիտեք, առևտրաշրջանառությունը մեծանում է եւ այո, պետք է ենթակառուցվածքները եւ հայ-վրացական սահմանի եւ վրաց-ռուսական սահմանի շարունակաբար մեծանան, դա է։ Պահողը իվերջո Հայաստանի կառավարությունները, Հայաստանի կառավարությունը Լարսին Այլենդրանքի ունի, թե ոչ, այս բայցությամբ։ Լարսին Այլենդրանք իհարկե կա, նույն դաստանավ է ինքը Լարսին Այլենդրանքային տարբերակ է, բայց տնտեսությունը, որովհետև պետք չէ։ Ինչի՞ աշխատենք, ասի մաս փոխած են։ Մի բանի հասցեցիք, որովհետև այն ժամանակ պետք էր։ Բա հիմա ո՞րն է, եթե պետք չէ դեպքում Այլենդրանք ճուղը չունենք։ Ունենք, եթե ուզենանք եւ կարիք լինի նորից։ Հիմա այդ լարտանավարտը կարող է նորը գործարկվել նորից։ Այո, եթե կարիք լինի, ո՞ն է այդ լարտանավարտը կարողանալ կառավարությունը շարունակ փոխտալ բարձրացնել։ Ոչ, հիմա ոչ։ Բա որտեղ է հիմա այս շահագործումը։ Նոր պայմանագիր կնքենք, եթե պետք լինի նորից շահագործել։ Այսինքն հիմա այս պայն դրա կարիք չկա, բայց լարտանը քննիներ են առաջանում։ Արգելի գործընկերներ, աշխատանալությունը չի նվազել եւ ընդամենը պետք է նայեք թվերը, կտեսնեք որ աճել է։ Ձերոս ու այսքան օկտոբեր չէր այն պահին տնտեսապես օկտոբեր էր, կառավարությունը աջակցեց տնտեսվարողներին եւ այդ հնարավորությունը տվեց, հետո դարձավ տնտեսապես ոչ նպատակահարմար, որովհետեւ լացի կողնում։ Տնտեսվարողների հետ էին դիմել կառավարությունը, որ աջակցի իրենց, հա։ Որը քանի կա։ Այսինքն մենք սեզոնային ներկայ 700 բեռնատար ժամանակակից հարգելի գործընկեր, այդ գործ խնդիրները առաջանում են տարբեր պատճառներով։ Կարող է ասենք մի կարճ ժամանակ թե վերանորոգման պատճառով կամ երկու օր, մեկ օր քարաթափում լինի։ Այս խնդիրը կարող է։ Հիմա դուք Պարոն Փապոյան, վերջերս Արմեն Գրիգորյանը ռուսական զենքի հետ խոսելուց հետո Ռուսաստանից արձագանքեցի, մասնավորապես Մարիա Զախարովան հիշեցրեց, որ Ռուսաստանից 90% ներգրում է ցորենը Հայաստան, եւ ասեց, որ հայկական կողմը լավ կլինի տեսակոնֆերանսի միջոցով կապ հաստատի եւ բանային համատաղության խնդիրները քննարկի։ Սա արդյոք սպառնալիք է, հնարավոր է Ռուսաստանի միջոցների դիմի օրինակ են ցորենի հետ կապված ներդրում արկելելու, ինչ ասեք սրա վերաբերյալ։ Ակելի գործընկերներ, հիմա դուք վարձում եք, բարձր եք վարձացնում այդ ընդհանուր տեսական բնույթի, որոնք մեր կառավարության օրակարգում են։ Մենք միշտ էլ պայմանային անվտանգության հարցը մեզ համար կարևոր հարց է եղել, մշտապես այդ եւ տարբեր հարցերի շրջանակում քննարկումներ են ունենում, հանդիպումներ են ունենում, գաղտնիք չէ, ես նաև ազգային ժողովում եմ ասել, իմ վերջին պաշտոնական հերախոսը զրույց է եղել Ռուսաստանի Դաշնության գյուղատնտեսության նախարարի հետ, որը վերաբերվել է առհասարակ մեր արտահանումներ ու նմանատիպ հարցերին, այսինքն բոլոր հարցերով է լինում է բոլոր երկրների հետ, այդտեղ դուք հիմա փորձում եք սենսացիա գտնել, ինչ որ մեկը այսպես ասեց, այնուհետև այսպես ասվեց, այնուհետև այսպես։ Պարոն Պապոյան, բայց եթե այդպես է, մենք օրինակ անցյալ տարվանից արտանացան ծորենի սուբսիդավորման ծրագիրը դադարեցվել է եւ ֆակտոֆիլին բազմաթիվ ծորեն արտադրողներ են դիմել, մենք նաեւ հոդված ենք ասում այս մասով պատրաստել, որ սա դադարեցվել է եւ մեծ վնաս է հասցվել գյուղացիներին, որովհետեւ չկա այդ համապատասխան գումարը, կառավարությունը չի սուբսիդավորում եւ ծորեն չի մշակում ծառայողներին։ Արգելի գործընկերներ, կառավարությունը ծախսում է Հայաստանի քաղաքացիների փողը։ Հայաստանում հաշվարկներ են մենք անում եւ
տնտեսապես նպատակահարմար ծրագրերն ենք իրականացնում։ Եթե որևէ ծրագիր ինքը տնտեսապես ոչ նպատակահարմար է, մենք չենք իրականացնում, դրա փոխարեն այլ տնտեսապես նպատակահարմար ծրագիր ենք իրականացնում։ Ծրագիրը ոչ նպատակահարմար է։ Հայաստանի Հանրապետությունում ծորենի արտադրությունը ինքը տնտեսապես ձեռք չտվող գործընթաց է։ Օրինակ 1 հեկտար ջրովի ուրեմն տարածքից ստացվում է 400 000 դրամի ծորեն, այնինչ ծախսվում է 420 000 դրամ։ Պատկերացնու՞մ եք, ներքին ավելի լավ է, ցուցասրահից։ Ուրեմն աշխարհում ոչ մի երկիր չի կարող ամեն ինչ արտադրել։ Հայաստանում պետք է մենք ինտենսիվ այգեգործությունը զարգացնենք, որը շատ ավելի արժեքավոր գործընթաց է, շատ ավելի եկամտաբեր գործընթաց է, եւ առաջացած գումարով ներմուծենք այն, ինչը որ Հայաստանում չի կարող արտադրել, բայց որը ռազմավարական նշանակություն գործընկերն է։ Մենք մեր պարենայի պաշտպանությունը գործընկերն է։ Շատ ապրանքներ կան, որ ռազմավարական նշանակություն ունեն։ Գազներ ունի ռազմավարական նշանակություն, նավթներ ունի ռազմավարական նշանակություն, կարծում եմ շատ վատ տնտեսական քաղաքականություն կլինի, եւ ես շատ կքննադատեմ որևէ տնտեսական քաղաքականություն մշակողի, ով Հայաստանի Հանրապետության սահմանափակ հողային ռեսուրսը ինտենսիվ այգեգործության փոխարեն, օրինակ կօգտագործի ծորենի արտադրության մեջ, եւ ես վստահաբար եթե ճանապարհը փակ տնտեսական առումով եթե հայ-ռուսական հարաբերությունների շատ անարդյունավետ է, եւ եթե տարբեր պատճառներով ճանաչենք լարսը փակվի, այնտեղից ծորեն ստանալու ճանապարհ չունենք, ո՞նց ենք վերելում։ Հայերի գործը դրա համար գործունեի կառավարություն, դրա համար գործունեի կառավարում, դրա համար գործունեի ամենօրյա աշխատանք, որը էկոնոմիկայի նախարարությունը սկսում է առավոտյան ժամը 7-ին, ավարտվում է 10-11-ին։ Մենք դա տեսել ենք, այս տարիներին էլ տեսել ենք, որ խնդիրներ ունեցել են։